Արկտիրոջը, սիրելի քույրեր, եղբայրներ, բարեկամներ, ես ձեզ ողջունում եմ հաղթական քրիստոնեական կյանք հաղորդաշարում։ Աստված իմ սրտում դրվել է, որ այս օրերին խոսենք հաղթական քրիստոնեական կյանքի մասին, որովհետև ամբողջ էությամբ համոզված եմ, որ Քրիստոսի եկեղեցին կանչված է, որպեսզի երկրի վրա հաղթարշավով իր ընթացքը կատարի։ Մենք կանչված ենք, եւ Աստծո խոսքն ասում է, որ Աստված մեզ ամեն բանի մեջ հաղթություն է տվել։ Մենք ավելի ենք, քան հաղթող Հիսուս Քրիստոսի անունով։ Ասեմ ձեզ, Հիսուսը վերադառնում է։ Մենք ապրում ենք վերջի օրերում։ Այն, ինչ որ գրված է Աստվածաշնչում վերջի օրերի մասին, դրանք կատարվում են մեր աչքի առաջ։ Ամեն օր օր-օրի, երբ որ մենք ուշադրին լինենք, նայենք քաղաքականությանը, բնության, տարերքներին, մեր շրջապատում տեղի ունեցող երևույթներին, իրավիճակներին, մենք կտեսնենք, որ Հիսուսը վերադառնում է։ Եվ առավել ևս մենք վկայություն ունենք Աստծո հոգին մեր ներսում, վկայություն է տալիս, որ Տերը վերադառնում է։ Հայտնության գիրքն ասում է, «Եվ հարսը ու հոգին կաղակեն, եկ Տեր Հիսուս»։ Ես համոզված եմ, որ վերջի օրի եկեղեցին, հափշտակվող եկեղեցին, իր սրտում գիտի, համոզված է, որ Տերը գալիս է, և սպասում է Տիրոջը, այսինքն պատրաստում է Տիրոջ ճանապարհը։ Հարկ Տիրոջը։ Առաջարկում եմ, որպեսզի աղոթենք և սկսենք մեր այսօրվա ուսումնասիրությունը, որովհետև որպեսզի եկեղեցին պատրաստի Տիրոջ ճանապարհը, նա պիտի քայլի հաղթական քրիստոնեական կյանքով, որի մասին կլինի մեր ուսումնասիրությունները առաջիկայում։ Հարկ քեզ, երկնային Հայր, շնորհակալ ենք քեզնից քո բոլոր օրհնությունների համար, այս հրաշալի օրվա համար, այս հրաշալի հնարավորության համար։ Մենք բացում ենք մեր սրտերը, Հայր, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, և բացում ենք մեր հոգու ականջները, բացում ենք մեր սրտի ականջները, բացում ենք, Տեր Աստված, մեր սիրտը, որպեսի դու լցնես, որպեսի ճանաչենք ես, որպեսի երկնքից հայտնություն ստանանք, որպեսի ճանաչենք այն խորհուրդները, որ ծածկված են մեր համար, Տեր։ Փառք քեզ, Տեր, շնորհակալ ենք քեզնից, ողջ փառքը քեզ ենք տալիս, և մեր ակնկալությունները քեզնից են, Հայր, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Առաջարկում եմ իրար հետ սկսենք Հովանու ավետարանից։ Եկեք նայենք Հովանու ավետարան առաջի գլխի 17-րդ խոսքը։ Հովանեսն ասում է, «Քանի որ օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, բայց շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղան»։ Ես համոզված եմ, որ այս խոսքը Աստվածաշնչի սահմանագիծը հանդիսացող հայտարարություն է։ Աստված այս խոսքով, Հովանեսը այս խոսքով սահմանագիծ է դնում հին ուղթի եւ նոր կտակարանի, նոր ուղթի միջեւ։ Օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, բայց շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղան։ Ես գիտեմ, որ մի փոքր կնճռոտ հարց եմ հիմա բարձրացնում, որովհետեւ շատերը այս օրերին ասում են, երբ որ այս մասին խոսում ենք, ասում են, ինչ է, հին ուղթի Աստվածը տարբեր է, նոր ուղթի Աստվածը տարբեր է։ Իհարկե, հին ուղթի Աստվածը նույն Աստվածն է, ինչ որ նոր ուղթի Աստվածը, բայց այդ Աստված հին ուղթը դրեց եւ նոր ուղթը դրեց։ Եվ մենք այս օրերի ընթացքում, առաջիկա ուսումնասիրությունների ընթացքում ավելի սեղմ կանդրադառնանք այդ թեմային, կտեսնենք տարբերությունը հին եւ նոր ուղթի, որովհետեւ սա հանգուցային եւ հիմնային խնդիր է, որ մենք պետք է կարողանանք տեսնենք ու ճանաչենք։ Օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այսինքն, կար մի ժամանակ, որ տրվեց օրենքը, եւ եկավ մի ժամանակ, որ տրվեց շնորհքն ու ճշմարտությունը։ Նրանց տրման նպատակները տարբեր էին, բնականաբար տարբեր էր նաև նրանց դերը եւ նշանակությունը։ Եվ եթե մենք չենք հասկանում այս խնդիրները, ուշադրություն չենք դարձնում, եթե մենք խորամուխ չլինենք այս խնդիրների մեջ, մենք չենք կարողանա ճիշտ հասկանանք եւ հետեւաբար ճիշտ հավատանք, որովհետեւ հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից է։ Հավատքը այն խոսքից է, որ Սուրբ Հոգով դրված է մեր սրտում, որ մեր հոգևոր հասկացողության աչքերով մենք տեսել ենք, մեր ակաժներով եւ լսել ենք, եւ մեր սրտում ընդունել ենք, որովհետեւ այն ամեն ինչ, որ մենք մեր սրտում ընդունում ենք, մենք դա նաեւ խոսում ենք, որովհետեւ լեզուն խոսում է սրտի ավելցուկից, եւ Աստծո խոսքն ասում է, հավատացի, դրա համար էլ խոսեցի։ Դրա համար ամեն ինչ, որ մենք ունենք մեր սրտում, եւ ամեն ինչ, որ մենք դավանում ենք ու խոսում ենք, դա այն է, ինչին մենք հավատում ենք, եւ դա այն է, ինչ որ կատարվում է մեր կյանքում։ Դրա համար Աստված ուզում է, որ մենք ճիշտ հավատք ունենանք, ճշմարտության ճանաչողությունը եւ ճշմարտության հենված հավատք, որը հաղթում է աշխարհին, որը մեզ հնարավորություն է տալիս ապրել հաղթական քրիստոնեական կյանքով։ Մատթեոս 11-րդ գլխի 11-րդ խոսքում Տեր Հիսուսն ասեց. «Կանաց ծնվածների միջից Հովանես Մկրտիչից մեծը եղած չի»։ Բայց
երկնքի թագավորության միջի փոքրը նրանից մեծ է։ Այս հայտարարությամբ Հիսուսը ցույց է տալիս հին ուխտի եւ նոր ուխտի տարբերությունը։ Մենք պետք է կարողանանք սա տեսնենք։ Հովանես Մկրտիչը մեծ էր այնքանով, որ հանդիսանում էր հին ուխտի վերջին մարգարեն։ Մեծ էր այնքանով, որ ինքը մարգարեացավ եւ ցույց տվեց Հիսուսին, ասեց. «Ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը»։ Բայց Հովանես Մկրտիչը ներկայացուցիչն էր հին ուխտի, հին ուխտի ներկայացուցիչներից մեկն էր, վերջին մարգարեն էր։ Եվ Աստծո խոսքն ասում է, Տեր Հիսուսն ասեց. «Երկնքի թագավորության մեջ եղող փոքրը Հովանես Մկրտիչից մեջ է»։ Ինչու? Որովհետեւ համակարգային փոփոխություն տեղի ունեցավ։ Օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ստեղծագործության մեջ, տիեզերքի մեջ կարգավիճակ փոխվեց, ստատուս քվոն փոխվեց։ Մի ժամանակ մեղքի, անեցքի, անորենի իշխանության տակ գերի գտնվող մարդը հիմա Հիսուս Քրիստոսով փրկագնվեց, ազատագրվեց և Քրիստոսի հետ նստած հոր աջ կողմում Աստծո թագավորության մեջ։ Եվ մարդու կարգավիճակը փոխվելով փոխվեց իրավիճակը ամբողջ ստեղծագործության մեջ եւ ողջ տիեզերքում։ Եվ մենք պիտի սա կարողանանք տեսնենք։ Հիմա մենք վերից ենք, ինչպես Հիսուսն էր վերից։ Հիսուսը մի անգամ հայտարարեց Հովանես 8-րդ գլխի 23-րդ խոսքում ասում է. «Ես վերից եմ, դուք վարից եք։ Ես այս աշխարհից չեմ»։ Հիմա մենք էլ այս աշխարհում ենք, Աստծո խոսքն ասում է, թեև մենք այս աշխարհում ենք, բայց մենք այս աշխարհից չենք։ Ինչու? Որովհետև Եփեսացիների 2-րդ գլխի 5-6 խոսքում ասում է, երբ մենք մեռած ենք մեր հանցանքների մեջ, Աստված Քրիստոսի հետ մեզ կենթանացրեց, նրա հետ հարություն առանք եւ հիմա նրա հետ նստած ենք հոր աջ կողմը Հիսուս Քրիստոսի մեջ, Հիսուս Քրիստոսի հետ։ Հիմա մենք նստած ենք Աստծո աջ կողմը Հիսուս Քրիստոսի հետ։ Մենք հիմա վերից ենք, ինչպես Հիսուսն էր վերից։ Հովանես 3-րդ գլխի 30-րդ խոսքում Պողոս Հիսուս Քրիստոսն ասում է. «Նա, որ վերից է գալիս, ամենից վեր է, եւ նա, որ երկրիցն է, երկրիցն է խոսում, բայց նա, որ վերից է գալիս, ամենից վեր է եւ երկնքիցն է խոսում»։ Մենք երկրից չենք խոսում, մենք երկնքից ենք խոսում, մենք Աստծո բաներն ենք խոսում, որովհետեւ մենք Հիսուսի հետ նստած ենք հոր աջ կողմը։ Եվ տիեզերքի մեջ շնորհքի եւ ճշմարտության գալով կարգավիճակ փոխվեց, որովհետեւ մեղքի իշխանության տակ, մահվան իշխանության տակ, անեցքի իշխանության տակ, սատանայի իշխանության տակ գերի գտնվող մարդը փրկագնվեց, ազատագրվեց եւ Հիսուս Քրիստոսի հետ հիմա նստած է հոր աջ կողմում Աստծո Փառքի համար։ Ալելույա։ Փառք Հիսուսին, վերցրու սա հավատքով, վերցրու այս ճշմարտությունը հավատքով, հենվիր սրա վրա, դիր քո սրտում, կիրառի սա քո կյանքում եւ կլինես օրհնված ու հաղթական։ Մենք հիմա ունենք ողջ իշխանությունը սատանայի եւ նրա ողջ զորության վրա։ Ղուկաս 10-րդ գլխի 11-րդ խոսքում Հիսուսն ասում է. «Ես ձեզ իշխանություն եմ տալիս խավարի եւ նրա ողջ զորության վրա»։ Իշխանությունը դա գործելու օրինական լեգալ իրավունքն է։ Աստված մեզ տվել է իշխանություն։ Զորությունը դա ինչ որ բան անելու կարողությունը։ Սատանան չունի իշխանություն, որովհետև Հիսուսը սատանայից վերցրեց իր ողջ իշխանությունը։ Սատանան հիմա չունի իշխանություն, եկեղեցին ունի իշխանություն, ես ու դու ունենք իշխանություն։ Աստված մեզ տվել է իշխանությունը խավարի ողջ զորության վրա։ Այսինքն Աստված մեզ տվել է գործելու, դրսևորվելու օրինական լեգալ իրավունք անորենի ինչ որ կարողության զորության վրա։ Ալելույա, Փառք Հիսուսին։ Եվ սա այդ կարգավիճակի փոփոխման հետևանքն է։ Դրա համար, երբ որ մենք ասում ենք օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով, մենք տեսնում ենք, որ սա հանդիսանում է սահմանագիծը հին կտակարանի եւ նոր կտակարանի միջեւ։ Եվ չի կարելի սրանք միացնել։ Այսօր ցավոք սրտի նկատելի է, եւ մարդիկ կան, քրիստոնյաներ կան, վերստին ծնված հավատացյալներ կան, փրկված Աստծո որդիներ կան, որոնք Հիսուսի հետ նստած են աջ կողմում, բայց ապրում են հին ուխտի սկզբունքներով, հին ուխտի համաձայնագրով, հին ուխտի պայմանագրով, հին ուխտի կանոններով։ Մենք չենք կարող վերցնել հին ուխտը, հին ուխտի համաձայնագիրը եւ գանք Աստծո առաջ ու օգտվենք Տիրոջ շնորհքից, օգտվենք նոր ուխտում մեզ տրված արտոնություններից, որովհետեւ նոր ուխտի գալով, նոր ուխտի հանդես գալով, Երևան գալով, ի հայտ գալով, հին ուխտի համաձայնագիրը անվավեր ճանաչվեց։ Մենք այդ մասին կուսումնասիրենք եւ կտեսնենք առաջիկայում։ Ամբողջ հին ուխտում մարգարեություններ կային նոր ուխտի վերաբերյալ։ Եզեկել մարգարեության մեջ
ասվում է, ես ձեր հետ նոր ուղտ կպտի կապեմ և նոր ուղտ կհաստատեմ, իմ օրենքը ձեր սրտերում կդնեմ, նոր սիրտ կտամ և նոր հոգի կդնեմ ձեր մեջ։ Եվ նույնը Երեմիա Մարգարեության 30-րդ գլխում, 31-րդ գլխի, 31-33 խոսքը, որը նաև օգտագործված է եբրայեցների թղթում, եբրայեցների թղթի հեղինակը օգտագործել է հենց այդ խոսքերը, եւ ես առաջարկում եմ, որ դա ընթերցենք հենց եբրայեցների թղթին 8-րդ գլխի 8-րդ խոսքից։ Քանզի այս է այն ուղտը, որ Իսրայելի տան հետ պիտի անեմ այն օրերից հետո, ասում է Տերը։ Իմ օրենքներս նրանց մտքի մեջ պիտի դնեմ, եւ նրանց սրտի վրա պիտի դնեմ նրանք, եւ ես նրանց Աստված պիտի լինեմ, եւ նրանք ինձ ժողովուրդ պիտի լինեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Սա Մարգարեությունից Երեմիա 31-րդ գլխից խոսք էր, որ եբրայեցների թղթի հեղինակը հիշատակում է իր 8-րդ գլխում, իր ուղերձի մեջ։ Եվ Աստված էստեղ խոստանում է, որ օրեր հետո, ժամանակներ հետո ես նոր ուղտ պիտի կապեմ և նոր ուղտ պիտի հաստատեմ իմ ժողովրդի հետ։ Ինչի համար նոր ուղտ? Սա կարևոր է, որ մենք հասկանանք։ Ինչի համար նոր ուղտ? Որովհետև Աստծո խոսքը մեզ հստակ ասում է և տեղեկացնում է։ Եկեք նայենք 7-րդ գլխի Եբրայեցների թղթի 17-18 խոսքը։ Քանի որ դու վկայում ես, որ դու հավիտյան քահանա ես Մելքիսեդեկի կարգի պես, քանի որ առաջին պատվերը խափանվում էր իր տկարության և անշահության համար, քանի որ օրենքը որևէ բան կատարյալ չարեց և նրա տեղ մտնում է լավագույն հույս, որով մոտենում ենք Աստծուն։ Այստեղ խոսում է ուղտի մասին։ Առաջին պատվերը, առաջին ուղտը խափանվում է իր տկարության և անշահության համար։ Օրենքը տրվեց, որպեսի օրենքով մեղքը ճանաչվի։ Այսօր մարդիկ, շատ հավատացյալներ, քրիստոնյաներ ուզում են օրենքի գործերով Աստծո առաջ իրենց գործերով օրենքը կատարելով, պատվիրանները պահելով հաճելի լինեն, ասում ձեռք բերեն Աստծու բարեհաճությունը, ընդունելություն գտնեն Աստծու առաջ, բայց Աստծո խոսքն ասում է, որ օրենքով է լինում մեղքի գիտությունը։ Դրա համար օրենքի դերը եւ նշանակությունը տարբեր էր շնորհքի եւ ճշմարտության դերից ու նշանակունից։ Դրա համար Աստծո խոսքն ասում է, քանի որ առաջինը անշահ էր, օգտակար չէր, տկար էր, խափանվեց, որպեսզի նրա տեղ մտնի լավագույն հույս։ Եվ մենք գիտենք, որ դա Աստծո շնորհքն է, Հիսուս Քրիստոսի միջոցով, որ մեզ տրվեց։ Եկեք շարունակենք նայենք Աստծո խոսքը։ 8-րդ գլխի 7-րդ խոսքում գրված է. Քանի որ եթե առաջինը անմեղադրելի լիներ, ուրեմն երկրորդի համար տեղ չէր փնտրվի։ Այսինքն, Աստծո խոսքը նորից մեզ ցույց է տալիս, որ առաջի ուղտը անմեղադրելի չէր, լիարժեք չէր, կատարյալ չէր, այսինքն այն ինչ Աստված ուզում էր իրականացնել իր ժողովրդի միջոցով, այն ինչ Աստված նախասահմանել էր հավիտենական դարերից առաջ, դա չէր կարողաներ օրենքը։ Օրենքը տրված էր որոշակի ժամանակի համար, ինչ որ ժամանակահատվածի համար։ Օրենքը տրված էր, Գաղատասների 4-րդ գլխում գրված է, որ օրենքը մեր դաստիարակը եղավ մեզ Քրիստոսին բերելու համար։ Օրենքը տրված էր, որ մարդը ճանաչի իր ամեղավորությունը, գիտակցի, որ այն մեղավորն է, որ Աստծո փառքից ընկած է և փրկչի կարիք ունի։ Առավել եւս ինքը չի կարող իր այդ վիճակում իրեն օգնի եւ ինքը գա Հիսուս Քրիստոսին։ Եվ ուզում եմ նաեւ ընթերցենք 13-րդ խոսքը, 8-րդ գլխի 13 խոսքը, այստեղ գրված է. Նոր ուղ տասելով առաջինը հնացրեց, ու նա որ հնանում է, ծերանում է եւ մոտ է կորուստի։ Այսինքն նա տրված էր ինչ որ ժամանակի համար, հին ուղտը տրված էր ինչ որ ժամանակի համար, հին ուղտը տրված էր մինչև գար նոր ուղտը, եւ երբ եկավ նոր ուղտը, ուղտը դա համաձայնագիր է, պայմանավորվածություն է։ Աստված իր ուղտի միջոցով պայմանավորվածություն ունեցավ ժողովրդի մեջ, հին ուղտը իր պայմաններն ուներ, եւ երբ եկավ նոր ուղտը, նոր համաձայնագիրը, նոր պայմանագիրը, հինը անվավեր համարվեց։ Ալելույա, փառք Հիսուսին։ Եվ մենք հիմա Աստծուն առաջ գալիս ենք, Աստծուն մոտենում ենք նոր ուղտի միջոցով, նոր համաձայնագրին, նոր պայմանագրին։ Եվ շատ կարևոր է, որ յուրաքանչյուր վերստին ծնված հավատացյալ ունենա նոր ուղտի մտածելակեր, ունենա նոր ուղտի գիտակցություն, ընթերցի Աստծո խոսքը և Աստծուն մոտենա ոչ թե իր ինքնահնար ճանապարներով, ոչ թե այն ճանապարներով, որ կրոնը և ավանդույթներն են սովորեցնում, ոչ թե այն ճանապարներով, որ հին ուղտն է սովորեցնում,
Հինուխտը մեզ անդրաժեշտ է, մեզ պետքակար է, օրենքը պետքակար է, օրենքը սուրբ է, բայց օրենքը իրա դերը նշանակություն ունի, օրենքը չի կարող շնորհքի դերը կատարել, օրենքը չի կարող մեզ արդարացնել, օրենքով մենք չենք կարա Աստծո առաջ ընդունելի լինենք, օրենքով մենք չենք կարող Աստծո կամքը կատարենք եւ բավարարենք Աստծո պահանջները. Օրենքը տրված էր, որպեսզի մարդը գա Քրիստոսին. Եվ երբ եկավ Քրիստոսը, մենք Հիսուսի միջոցով, այսինքն Տիրոջ շնորհքի միջոցով, հավատքով հնարավորություն ենք մոտենալ Աստծուց, վերցնել օրհնությունները եւ քայլել հաղթական քրիստոնեական կյանքով։ Ալելույա։ Փառք Հիսուսին դրա համար։ Եվ Աստծո խոսքն ասում է 6-րդ խոսքում, 8-րդ գլխի 6-րդ խոսքը. Բայց Հիսուսը հիմա էլ ավելի գերազանց պաշտոնի հասավ, ծառայության հասավ, որքան ավելի լավագույն խոստումներով հաստատված լավագույն ուխտի միջնորդ էր։ Ալելույա։ Փառք Հիսուսին։ Հիսուսը նոր ուխտի պաշտոնյա դարձավ, նոր ուխտի ծառայող դարձավ, լավագույն, որն էր այդ նոր ուխտը, այդ ուխտը լավագույն խոստումներով ուխտ էր, ի տարբերություն հին ուխտի լավագույն խոստումներով լավագույն ուխտի միջնորդ դարձավ Հիսուս Քրիստոսը։ Աստված մեր հետ նոր ուխտ է կապել Հիսուս Քրիստոսի միջոցով, եւ մենք հիմա ունենք լավագույն ուխտ, մենք ունենք լավագույն միջնորդ Հիսուս Քրիստոսը, մենք ունենք ամենալավ, ամենալավագույն խոստումները։ Պետրոս Առաքյալը իր խոսքում ասում է. ամենամեծ ու պատվական խոստումներն են մեզ տրված, որպեսզի նրանցով կարողանանք հաղորդ լինենք աստվածային բնությանը։ Փառք Տիրոջը, մենք Աստծո խոստումներով կարող ենք հաղորդ լինել աստվածային բնությանը, Աստծո խոստումներով մենք կարող ենք սուրբ լինել, Աստծո խոստումներով մենք կարող ենք արդարել, Աստծո խոստումներով մենք կարող ենք հաղթական լինել, Աստծո խոստումներով մենք իշխանություն ենք խավարի եւ նրա ողջորության վրա, Աստծո խոստումներով մենք ունենք կյանք եւ էլ ավելի կյանք, վերջապես Աստծո խոստումներով մենք ունենք հավիտենական կյանք, փրկություն եւ էլ ավելի կյանք Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք Տիրոջը դրա համար։ Հռոմեացիների 3-րդ գլխի ուզում եմ ընթերցենք այն հատվածը, որ ցույց է տալիս օրենքի դերի եւ նշանակության մասին։ Հռոմեացիների 3-րդ գլխի 19-20 խոսքերն ա դա։ Ես ասացի, որ մենք այսօր հիմք ենք դնում եւ շատ կարեւոր ա, որ այս ֆունդամենտալ ճշմարտությունները նայենք։ Հռոմեացիների թուղթ 3-րդ գլուխ 19-20 խոսքերը։ Սակայն գիտենք, որ օրենքը, ինչ որ ասում է, նրանց է ասում, որոնք օրենքի տակ են, որպեսզի ամեն բերան փակվի եւ բոլոր աշխարհը դատապարտված լինի Աստծո առջեւ, քանի որ նրա առջեւ որևէ մարմին պիտի չդարդարանա օրենքի գործերով, քանի որ օրենքով է մեղքը ճանաչելը։ Սիրելներ, եթե նկատեցիք, օրենքը տրված է, որպեսզի ամեն բերան փակվի։ Օրենքը տրված է նրանց համար, ովքեր օրենքի տակ են։ Մենք օրենքի տակ չենք, մենք շնորհքի տակ ենք։ Հիսուս Քրիստոսով մենք Աստծո շնորհքի մեջ ենք։ Մենք չենք ապրում օրենքի ժամանակաշրջանում, դարաշրջանում, եւ մենք օրենքով չենք ուզում մոտենանք Աստծուն, օրենքով չենք հաճեցնում Աստծուն, օրենքի գործերով չենք ուզում ձեռք բերել Աստծո բարեհաճությունը։ Մենք ունենք Քրիստոսի շնորհքը, Աստծո լավագույն ուխտը եւ լավագույն խոստումները, որով մենք մուտք ունենք Աստծո մոտ, մուտք ունենք Աստծո գանձարանը, շտեմարանը եւ բոլոր օրհնությունները այսօր պատկանում են մեզ։ Եփեսացիների առաջի գլխի 3-րդ խոսքն ասում է. օրհնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի արի, որ մեզ օրհնեց բոլոր հոգեոր օրհնություններով երկնավորների մեջ Հիսուս Քրիստոսով։ Ալելույա։ Փառք Հիսուսին, եւ մենք դա ունենք Տիրոջ շնորհքով հավատքի միջոցով։ Բայց օրենքը տրվեց, որպեսի նրա առջև ոչ մի մարմին չարթարանա օրենքի գործերով, քանի որ օրենքով է մեղքի ճանաչելը։ Սիրելի քույրս եւ պարես, եթե դու ուզում ես իմանաս ինչի համար օրենքը տրվեց, ահա այս խոսքում գրված է. օրենքը տրվեց, որովհետեւ օրենքով է մեղքի ճանաչելը։ օրենքը, հռոմեացիների թուղթը ասում է, քանի դեռ չկար օրենք, մեղքը չէր ճանաչվում։ մեղքը կար աշխարհում, դա 5-րդ խոսքում է, 5-րդ գլխում է գրված։ Մենք կանդրադառնանք հաջորդ ուսումնասիրությունների ընթացքում այդ թեմային են։ Քանի մեղքը կար աշխարհում, բայց մեղքը մեղք չէր, մեղքը չէր ճանաչում, որ մեղքը քանի դեռ չկար օրենքը։ Եվ երբ որ օրենքը եկավ, մեղքը կենթանացավ, մեղքը իհայտ եկավ, որովհետև օրենքը ասեց։ Եվ մարդիկ տեսան, որ իրանք չեն համապատասխանում, եւ մարդիկ ճանաչեցին, որ իրանք ընկած են Աստծո փառքից։ Եվ օրենքի դերը, նպատակը, նշանակությունը դա է, ինչպես ասում է խոսքը Պողոս Առաքյալը Ռոմեացիների թուղթում, որ ամեն բերան փակվի Աստծո առաջ, այսինքն ոչ մի մարմին չի կարող օրենքի ինքի գործերով արդարանա Աստծո առաջ, որ ամբողջ աշխարհը դատապարտված լինի, օրենքը դատապարտության համար եկավ, շնորհքը դատապարտության համար չի։ Մենք հիմա դատապարտության տակ չենք։ Ռոմեացիների 8-րդ գլխի առաջի գլխում գրված, առաջի խոսքում գրված է, ովքեր որ Հիսուս Քրիստոսի մեջ են,
նրանք այլևս դատապարտության մեջ են, այլևս չկա դատապարտություն նրանց համար, ովքեր Հիսուս Քրիստոսի մեջ են, փառք Հիսուսին, որովհետև շնորհքը եկավ, մեզ ազատեց դատապարտությունից, ալելույա, օրենքը եկավ, որպեսի ամբողջ աշխարհը դատապարտված լինի Աստծո առաջ, ամեն բերան փակվի եւ օրենքով հայտնի լինի մեղքը, շնորհքը եկավ, շնորհքը եւ ճշմարտությունը եկան, տեսեք, օրենքը տրված էր Մովսեսի ձեռքով, մենք սկզբում կարդացինք, շնորհքը եւ ճշմարտությունը տրվեց Հիսուս Քրիստոսի ձեռքով, շնորհքը եւ ճշմարտությունը եկան, որպեսի օրենքի տակ գտնվող դատապարտված մարդիկ, ովքեր որ ոչ մի ասելիք չունեին եւ ոչ մի անելիք չունեին, ոչ մի ճար հնար չունեին, շնորհքը վերցրեց նրանց եւ դրեց Աստծո արքայության մեջ, ալելույա, փառք Հիսուսին, եւ դա մենք իմանում ենք Աստծո խոսքի ճշմարտությունից. Շնորհքը մեզ տվեց այն, ինչ որ ի կարող ի վիճակի չեր անել որևէ մեկը եւ ինչ որ չեր կարող մեզ տալ օրենքը։ Տեսեք, մի կարևոր հանգամանքի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել։ Շատերս ընթերցում ենք Աստվածաշունչը եւ ինչպես նկատել եմ, դուք էլ նկատած կլինեք, սովորաբար մարդու աչքին հառնում է, երբ որ մարդ ընթերցում է Աստվածաշունչը, իր ուշադրությունը գրավում է ինչ պիտի անի եւ ինչ պիտի չանի։ Սա բնական ռեակցիա է այս աշխարհի մեջ եղող մեղքի եւ մահվան իշխանության տակ եղող Աստծո փառքի ընկած մարդու համար, սա բնական ռեակցիա է։ Եվ սովորաբար քրիստոնյաներն էլ հենց այսպես են վարում, բայց Աստծո խոսքի մեջ միայն պատվիրաններ չեն գրված։ Պատվիրանքը սուրբ է, օրենքը սուրբ է եւ բարի է։ Աստծո խոսքում բացի պատվիրանքներից գրված են նաեւ ճշմարտություններ, որպեսի ավելի լավ հասկանանք պատվիրանքի եւ ճշմարտության տարբերանքը, օրինակ, սիրիր քո ընկերոջը քո անձի պես, սա պատվիրանք է, այսինքն պատվիրանքը թելադրում է ինչ որ մի բան անել, պատվիրանքը պահանջում է ինչ որ բան, պատվիրանքը մեզ մղում է գործողության, անդադար աղոթք արա, քո ընկերոջը սիրիր քո անձի, քո Տեր Աստուն սիրիր քո ամբողջ հոգով սրտով, սա պատվիրանքներն են ամեն, բայց Աստծո խոսքում կա նաեւ ուրիշ բան, Աստծո սերը սուրբ հոգով սփռված է մեր սրտում, այստեղ մենք անելիք չունենք, այստեղ մեր անելիքը միայն հավատալն է։ Օրենքին մենք պիտի հնազանդվենք, ճշմարտությանը մենք պիտի հավատանք։ Օրենքը հրամայական ձև ունի, ճշմարտությունը համոզիչ հաստատական ձև ունի, այսինքն ճշմարտությունը ինֆորմացիա է մեզ տալիս, օրինակ, այս գիտենանք, որ մեր հին մարդը Քրիստոսի հետ խաչվեց, ես էստեղ անելիք չունեմ, ես կամ պիտի հավատամ, կամ չպիտի հավատամ, օրինակ, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, հներն անցան, ամեն բան նոր եղավ, սա ինֆորմացիա է տալիս, ես տեղեկություն ա, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, ես պիտի հավատամ կամ չհավատամ, ես կարող եմ հավատալ կամ կարող եմ չհավատալ, հներն անցան, ամեն բան նոր եղավ, Աստծո խոսքը մեզ ինֆորմացիա է տալիս, մենք կարող ենք հավատալ կամ չհավատանք, փառք Տիրոջը դրա համար, եւ Աստծո մեծ ու պատվական խոստումները, բոլոր ճշմարտությունները մեզ տված են, որպեսի հավատանք։ Եվ պատահական չի, որ նոր կտակարանի ժողովուրդը եկեղեցին կոչվեցին հավատացյալներ։ Ուսումնասիրեք Աստծո խոսքը, հին ուխտում չես գտնի հավատացյալ տերմինը մասսայական առումով։ Հին ուխտում կային, իհարկե, Աբրահամը մեր հավատքի հայրն է եւ բոլոր մարդիկ հավատացին Աստծուն, բայց Իսրայելը Աստծո ընտրված ժողովուրդն էր, Աստված կանչեց Աբրահամին, Աբրահամի միջոցով ժողովուրդ կանչեց, եւ այդ ժողովրդի միջից պիտի գար Հիսուս Քրիստոսը, բայց այդ ժողովուրդը կոչվում էր Աստծո ընտրյալ ժողովուրդ բոլոր ազգերի ու ցեղերի միջից, բայց այդ ժողովուրդը չկոչվեց հավատացյալ, հին ուխտում ոչ մի տեղ չես գտնի, որ Իսրայելը կոչված լինի հավատացյալ ժողովուրդ, հավատացյալ տերմինը որպես մարդկային կատեգորիա ի հայտ եկավ նոր կտակարանում, ինչու, որովհետեւ նոր կտակարանի պահանջը, նոր կտակարանի սկզբունքը սա է, որպեսզի մենք հավատանք ճշմարտություններին, այսինքն հավատանք այն ամենին, ինչ որ արեց Տեր Հիսուս Քրիստոսը մեր համար եւ մեր փոխարեն, դրա համար հավատքն է, որ հաղթում է աշխարհին, դրա համար հավատացողը կունենա Աստծո խոսքի համաձայն նոր կտակարանում, հին ուխտը մեզնից պահանջում էր, որ մենք հնազանդվենք պատվիրաններին, նոր ուխտը պահանջում է, որպեսզի մենք հավատանք, իդեպ ասեմ, ավետարանի падգամի էությունը, ավետարանի, ավետարան նշանակում է բարի լուր, Եվանգելիա, ավետարանի падգամի էությունը չի կայանում
մաքուր կյանքով ապրելու պահանջի մեջ։ Ավետարանի պատգամի էությունը կայանում է ճշմարտության ճանաչողության և ճիշտ հավատք ունենալու մեջ, որովհետև ճշմարտության ճանաչողությունը և ճիշտ հավատքը ինքնաբերաբար բերում է մաքուր կյանքով ապրելուն։ Ավետարանը մեզ չի մղում, որպեսզի մենք ինչ-որ բան անենք և ինչ-որ բան չանենք, իր խոր էության պատգամի։ Ավետարանը մեզ մղում է, որպեսզի հավատանք։ Երբ Հիսուս Քրիստոսը ասպարեզ եկավ, գրված է Մարկոս ավետարան առաջի գլխի 15-16 խոսքում, Հովհանես մկրտչի մատնվելուց հետո ինքը Գալիլեա եկավ և քարոզում էր երկնքի թագավորության ավետարանը ու ասում էր. Երկնքի թագավորությունը մոտեցել է, ապաշխարեցեք ու ավետարանին հավատացեք։ Սա էր Աստծո պատգամը։ Աստված ինչ-որ բան էր արել Հիսուս Քրիստոսի միջոցով, Աստված ինչ-որ բան է արել, այն ինչ-որ մենք չէինք կարող անել և չկարողացանք անել, Աստված իր շնորհքով արեց, իր որդուն ուղարկելով, և այն ինչ-որ Աստված արեց, Աստված ուզում է, որպեսզի մենք հավատանք և հավատալով կյանք ունենանք։ Հովհանես 23-րդ գլխի 30 խոսքում գրված է. «Այս ամենը գրվեցին, որ հավատաք, որ Հիսուսը Աստծո որդին է, և հավատալով կյանք ունենաք»։ Ալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ Եբրայեսների թղթի 6-րդ գլխի 11-րդ գլխի 6-րդ խոսքն ասում է. Ուրեմն առանց հավատքի անհնար է Աստծուն հաճելի լինել, որովհետև Աստծուն մոտեցողը պիտի հավատա։ Սիրելիներ, Աստծո խոսքի ես նոր ուղտի կարգախոսը համարում եմ նաև մի կարևոր համարսուրբ գրքից, որի մասին հարևանցի ասեց քիչ առաջ ասեցինք, հիմա ավելի կուզեմ ընդգծել, դա Ռոմեացիների 4-րդ գլխի 16 խոսքն է։ Ասում է, սրա համար հավատքից է, որպեսի շնորհքով եղած լինի խոստումքը հաստատուն լինելու համար բոլոր սերունդին, ոչ միայն նրանց, ովքեր օրենքից էին, այլ բոլոր նրանց, ովքեր Աբրահամի հավատքից են, որ մեր ամենքի հայրն է։ Ահա նոր կտակարանի կարգախոսը, ուրեմն հավատքով է, որպեսի շնորհքով եղած լինի։ Ամեն ինչ, որ մենք ունենք և ամեն ինչ, որ մենք կարող ենք ունենալ Աստծո արքայության մեջ, դա հավատքով է, որովհետև Աստծո շնորհքով է։ Աստծո շնորհքից դուրս որևէ բան մենք չենք կարող ունենալ Աստծո արքայության մեջ։ Մեր ջանքերով, մեր գործերով, մեր կարողություններով, մեր շատ ուզելով և քիչ ուզելով մենք ոչ մի բան չենք ունենք և չենք կարող ունենալ։ Ամեն ինչ, որ մենք ունենք, մեզ տրված է ամենամեծ ու պատվական խոստումներով։ Այսինքն մենք ունենք Աստծո շնորհքով, իսկ Աստծո շնորհքով, ինչ որ մեզ տրված է, մենք կարող ենք դավերցնել հավատքով, այսինքն ճանաչելով ճշմարտությունը և հավատալով ճշմարտությանը։ Փառք Հիսուսին, ես քաջալերում եմ այսօրվա դասի արդյունքում, որպեսի, երբ որ ընթերցում ենք Աստվածաշունչը այսուհետև, ուշադրություն դարձնենք Աստծո խոսքի ճշմարտություններին, ուշադրություն ենք դարձնենք, ես խորհուրդ եմ տալիս, խրախուսում եմ ձեզ, նայիր ինչ արել Հիսուսը քո համար, նայիր ով ես դու Հիսուս Քրիստոսի մեջ, նայիր ինչ ունես դու Հիսուս Քրիստոսի մեջ, նայիր ինչ կարող ես անել դու Հիսուս Քրիստոսի մեջ, ալելույա, Փառք Հիսուսին, որովհետև այն ամեն ինչը, ինչ որ արել է Տեր Հիսուսը և ինչ որ ինքը իր խոստումներով տրված է, դա տրված է մեզ հավատալու համար, որպեսի հավատանք և հավատալով կյանք ունենանք։ Ալելույա։ Աստված ուզում է, որպեսի յուրաքանչյուր Աստծուս ծնված, Բերեստին ծնված հավատացյալ ապրի հաղթական քրիստոնեական կյանքով։ Եվ առաջի Հովհանես 5-րդ գլխում գրված է, ներեցություն 4-րդ գլխի 5-րդ խոսքում գրված է, որ Բերեստին ծնվածը, այսինքն Աստծո որդին, փրկված հավատացյալը հաղթում է աշխարին։ Եվ ինչն է, որ հաղթում է աշխարին? Մեր հավատքը, ձեր հավատքը։ Վերստին ծնվածը հաղթում է աշխարին և հավատքն է հաղթում աշխարին։ Իսկ հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից, որ խոսքից ճշմարտության ճանաչողությունից։ Այն ինչ որ արել է Հիսուս Քրիստոսը իմ և քո համար, այն ինչ որ մենք ունենք Քրիստոսի մեջ, այն ինչ որ մենք ունենք շնորհքով, այն ինչ որ ասում է Աստծո խոսքը, որ արված է արդեն, եթե մենք ճանաչենք ճշմարտությունը, ճշմարտությունը մեզ կազատի, և ճշմարտությանը մենք հավատալով մենք ունենք հաղթական քրիստոնեական կան։ Եղեք օրհնված, եղեք հաղթական, եղեք զորավոր, որովհետև Աստված այդ կյանքը տվել է յուրաքանչյուր հավատացողին։ Աստծո խոսքն ասում է, եթե հավատաս, Աստծո փառքը կտեսնես։ Եթե հավատաս ճշմարտությանը, Աստծո փառքը կտեսնես։ Եթե հավատաս ճշմարտությանը, ճշմարտությունը քեզ վեր կհանի այս երկրային, սովորական, մարդկային, բնական իրավիճակից և կտանի գերբնական չափանիշների ու մակարդակի մեջ, որև Աստծո խոսքն ասում է, «Արդարը հավատքով պիտի ապրի»։ Այս հայտարարությունը, այս արտահայտությունը 4 անգամ գրված է նոր կտակարանում, 3 անգամ նոր կտակարանում, մի անգամ 5 կտակարանում։ «Արդարը հավատքով պիտի ապրի», որովհետև
հավատքով են քայլում ու ոչ թե երևույթով։ Աստված նախատեսել է, Աստված նախասահմանել է, Աստված կարգ է դրել նոր ուխտում, որ արդարը, վերստին ծնվածը, Աստծո որդին, հավատացյալը ապրի հավատքով, այսինքն ապրի շնորհքով, ապրի ճշմարտության ճանաչողությամբ, ապրի նրա հիման վրա, ինչ որ արել է Տեր Հիսուս Քրիստոսը, եւ ինչ որ արդեն մեզ տվել է Տեր Հիսուս Քրիստոսը։ Այսինքն ունենալով նոր ուխտի մտածելակերպ, նոր ուխտի գիտակցություն, ճշմարտության ճանաչողություն եւ հաղթական հավատք։ Եղեք օրհնված Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք Տիրոջը, դու հաղթող ես։ Քո միջին ավելի զորավորական ես աշխարհի միջինը, եւ չկա իրավիճակ, որ դու չկարողանաս հաղթել, որովհետեւ քո Աստված քո հետ է, որովհետեւ շնորհքը քեզ տվել է այդ հնարավորությունը, եւ դու ունես հավատք, որ հաղթում է քո առջև դրված իրավիճակին եւ այս աշխարհին։ Ալելույա, Փառք Տիրոջը, ալելույա։ Հայր, շնորհակալ ենք քեզնից։ Գոհանում ենք քո բոլոր օրհնությունների համար, գոհանում ենք այս հրաշալի օրվա համար, գոհանում ենք քո ճշմարտությունների համար։ Քո խոսքը կենթանի եւ զորեղ է, քո խոսքը ճշմարտություն է, քո խոսքը հոգի եւ կյանք է։ Մենք հավատում ենք Տեր, մենք ընդունում ենք քո խոսքը, մենք վերցնում ենք դա հավատքով, մենք բացում ենք մեր հոգու եւ սրտի աչքերը, մենք բացում ենք մեր հոգեվոր հասկացողության աչքերն ու ականջները։ Օ Տեր, դնում ենք դա մեր սրտում, վերցնում ենք, ընդունում ենք Տեր Աստված, որպեսզի ապրենք հավատքով, որպեսզի քայլենք ճշմարտության ճանաչողությամբ, որպեսզի քայլենք քո խոսքի համաձայն, որպեսզի լինենք քո որդիները, ինչպես քո խոսքն ասում է, նոր ուխտի համաձայն, որ դու մեր Աստվածը լինես եւ մենք քո որդիները լինենք, քայլենք նոր ուխտի սկզբունքներով, նոր ուխտի չաղապաչներով, շնորհքով, հավատքով քո անվան ու փառքի համար, լինելով քո փառքի ներկայացուցիչները եւ քո զորության դրսեւորումները այս վերջի օրերում Տիրոջ գալուստից առաջ այս երկրիտա։ Ալելույա։ Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում։ Ամեն։ Եղեք օրհնված Հիսուս Քրիստոսյանը, կհանդիպենք հաջորդին։